Հարաբերությունների թվացյալ նոր փուլում Բաքուն հին ոճով իր ձեռագրին հավատարիմ, ելի հայկական կողմին է մեղադրում իրենց դիրքերի ուղղությամբ կրակելու համար։ Դեռ պարզ չէ, ինչ նոր աճ բարություն է անում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, բայց Հայաստանի պաշտպանության նախարարությունը շտապում է հաստատել, Բաքվից դարձյալ ստում են։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը թեյփեր օգոստոսի 28-ին ժամը 6:45-ի սահմաներում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավարևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Հունիսի սկիզբն էր, հայկական կողմը խաբեության այս շղթան կանխելու համար դիվանագիտական խողովակներով առաջարկել էր հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի, նրանց մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել։ Առաջարկն անշուշտ տեղ հասել է, Ադրբեջանը սակայն լռում է։ Բայց եթե անգամ Բաքվից արձագանքեին, միևնույնն է, իրավիճակը չէր փոխվելու, վստահ է քաղաքագետը։ Ասում է, Ալիևի ստորագրությունները պայմանավորվածությունների տակ հենց իր համար արժեք չունեն։ Դրա վառ վկայությունը նոյեմբերի 9-ի փաստաթուղթն է։ Սրտի ուզածով է գործում ու մնում անպատիժ։ Նույնիսկ եթե մեխանիզմ կոչվածը մտցվի ուժի մեջ, համաձայնվեն, հավատացեք, որ նորից խախտելու են, նորից մեղադրելու են հայերին և նորից այդ միջնորդ կոչվածները արևմտյան և ռուսական կողմերից Ադրբեջանի գնահատական չեն տալու։ Ուրեմն դա էլ մի լուծում չէ, այդ իբր այդ մեխանիզմով մենք կարողանանք հարց լուծել, չենք կարողանալու ոչ մի հարց լուծել, լուծումը մեկն է, երկիրը պատրաստել լրջորեն դիմադրության։ Այդ երկրի գերագույն գլխավորի ստելու հրամանը ինչ խնդիր է լուծում հիմա և ինչու է հրադադարի ռեժիմի խախտման մասին կեղծ տեղեկությունը Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունը հիմա տարածում, երբ երկու երկրները փորձում են պարզել, հարթել, խաղաղեցնել հարաբերությունները։ Քաղաքագետը նախ ճշտում է անում, Ադրբեջանը խաղաղության միտված չէ, հենց դրա համար է տակ պահում ռազմական գործողությունների թեման։ Այդ հայտարարություններով Բաքուն մի քանի խնդիր է փորձում լուծել, նրանք մի կողմից ճնշման և ահաբեկման միջոց են օրձելու համար Հայաստանից նորանոր զիջումներ, մյուս կողմից դրանք տեղեկատվական դաշտում հող են նախապատրաստում հնարավոր նոր հարտակումների համար, եթե հարմար պահ և առիթ լինի, և նաև միաժամանակ Ալիևը փորձում է Ադրբեջանում պատերազմական տրամադրությունները վար պահել ու ներքին խլրտումներն էլ մեղմացնել, եթե հանկարծ այդպիսիք առաջանան, պատճառաբանելով, թե մենք դեռևս գտնվում ենք պատերազմական վիճակում Հայաստանի։ Ասել է, թե Բաքվի ձգտումն է պայմանագրի կնքումն ու խաղաղության գործընթացը առհասարակ տանել փակուղի, անթակույց նույնիսկ ցուցադրական փորձեր են, խոսքի ու գործի բացեիբաց անհամապատասխանություն։ Մի կողմից խոսում են խոչընդոտների մասին, որոնք իբր հայկական կողմն է ստեղծում, մյուս կողմից սակայն հենց իրենք են իրար հետևից արհեստական խոչընդոտներ մոգոնում հրադադարի խախտման կեղծ մեղադրանքներից մինչև արևմտյան Ադրբեջան կեղծ թեզը։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։